Ուրեմն միանգամից ասեմ ձեզ, որևէ հարցի չեմ պատասխանում։ Մեկ, երկրորդը ինչ են ձերբակալում եւ չեն ձերբակալել երկու։ Դուք ազատ եք, իզու տեղը մի կանգնում։ Այդ գնացեք Արմեն եւ Դիկողյան ու Արմեն Նիկոսյան մատնաճարով հետերն իրենք ինչ են ուզում ձեզանից։ Ֆեդերացիայի հետ է փոխածան։ Հանրապետության շարունակում է խոզարությունը։ Իսկ շարունակում է խոզարկությունը, ինչ որ բան գտել են, որ ինչ որ բան գտել են խոզարկությունը։ Հա, մի հատ այդ բանը, Սու 35 սաբանոտ են գտենք Տաթիր, մի հատ 90 տանկ, մի քանի հատ գետերու բեմբե։ Հանրապետության չարաշահումները, որ ձեր անունների հետ կապված, ձեր անվան հետ կապված չարաշահումները։ Այսօր երեկոյան ամեն ինչ կլսեք։